7 տարի առաջ ես որոշեցի սովորել մարքեթինգ։ Ես որոշել էի կարիերաս կառուցել այդ մասնագիտության շուրջ։ Ընդունվեցի համալսարան, սկսեցի նաև ինքնակրթվել, տարբեր դասընթացներ, հոդվածներ և այլն։ Գտա նաև ինձ համապատասխան աշխատանք, որի վարձատրությունն այնքան ցածր էր, որ հիմա հիշելիս ամեն անգամ զարմանում եմ, թե ինչպես կարելի է այդ գումարով ապրել։ Ես անընդհատ փորձում էի զարգանալ, դառնալ ոլորտում լավագույններից մեկը, գտնել լավ աշխատանք և գնալ դեպի իմ երազանքների կյանքը։ Բայց ես ծուլանում էի։ Ամեն ինչ փոխվեց գարնանային մի օր։ Ես հանդիպեցի մի մարդու, ով ոլորտում էր նույնքան ժամանակ, որքան ես, բայց աշխատում էր ինձանից մոտ 7 անգամ շատ գումար։ Այդ պահին ես հասկացա, որ նույնիսկ իր գործի մեջ լավագույն սանտեխնիկը կարող է աշխատել ավելի շատ գումար, քան ծույլ ծրագրավորողը։ Եվ ես սկսեցի ամեն օր աշխատել ավելի լավը դառնալու ուղղությամբ, լճացած աշխատաշուկայում առանձնանալու համար։ Խորհուրդս մեկն է. եթե որոշել ես որևէ բան սկսել, լինի դա բիզնես, նոր մասնագիտություն, թե նոր հոբբի, ապա պարզապես սկսիր։ Խանգարող մտքերը միշտ էլ լինելու են։ Վերջ տուր անդադար մտածելուն, վերջ տուր ծուլությանը և պարզապես սկսիր։